Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի պատվավոր փոխնախագահ Դերենիկ Գաբրելյանի առաջարկով Երևանի օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջում այսօր բացվեց հուշակոթող, նվիրված 44-օրյա պատերազմում զոհված մարզիկների հիշատակին։ 35 տարի աշխատելով այս քոլեջում որպես տնօրեն, հետո անցնելով թոշակի, երբ որ իմացա, որ 26 հոգի զոհվել են միակ մեր քոլեջից, գիշերս երեք քուն չունեի, անհանգիստ էի, մտածում էի ինչպես անենք, որ կարանք իրենց հիշատակը հիշվի։ Եվ աստծու կամքով հանդիպեցի մի մեծ մարդու, բարերար, Հրաչյա Պողոսյանին, որ ապրում է Սանկտ Պետերբուրգում, բայց այդ օրը Հայաստանում էր գտնվում, դիմեցի Հրաչին, ասի, Հրաչ, այսպիսի բան ա պատահել, ինքը մի անգամից առանց մտածելու ասեց, ես պատրաստ եմ, եկեք փորձենք իրենց հիշատակի համար արցան կառուցենք։ Ճարտարապետ Աշոտ Դավայանը ներկայացրեց իր ստեղծած հուշակոթողի գաղափարը։ Հուշարձանը ինքը սկսվում է հիմքից Եղիշեի խոսքերով. Ոչ իմացյալ մահ-մահ է, իմացյալ մահ-մահություն է։ Հետո բարձրացավ դարձան տղաների անունները, որոնք այս քոլեջի սաներն էին, բարձրացան դարձան Խաչ, մտան Խորան Լույս դարձան, և երբ որ զոհասեղան են գնում, զոհասեղանում միայն արուս տղերն են գնում, դարձան խոհեր զոհասեղանի, և դարձան հրեշտակ, հրեշտակի թևերով բարձրացան երկինք, դարձան կրակ երկնքում։ Դերենիկ Գաբրելյանի կարծիքով հուշակոթողը կարող է ծառայել նաև նոր սերնդի համար։ Կարծում եմ, որ այս հուշարձանը հետագայում պետք է դառնա երթման արարողության տեղ մեր սաների համար, որոնք պետք է մեկնեն մրցումների, գան այստեղ երթվեն, որ իրենք հաղթանակով են վերադառնալու Հայաստան։ Բացման արարողության վերջում պատերազմում զոհված 26 մարզիկների հիշատակին մարզադպրոցի սաները երկինք արձակեցին 26 աղավնի։ Ղազարյան Արման Արսենի, Ղալումյան Միշա Արայիկի, Ղամբարյան Հովհաննես Մխիթարի։